My name is Anna Astվածatryan Turkat. I'm here today as an Armenian woman, a lawyer, an American elected official, as a mother, a daughter, and a wife. But most importantly, I'm here today as an Armenian refugee from Baku. Իմ անունն է Աննա Աստվածատրյան Տերկոտ, ես այստեղ ներկա եմ այսօր իբրև հայուի իրավաբան, ամերիկյան ընտրված պաշտոնյա անձ, մայր, դուստր և կին, բայց ամենակարևորը ես արդեն այստեղ եմ իբրև Բաքվից փախստական։ I'm honored to speak here today. Never in a million years as a child living in Yerevan in the early 1990s would I have ever thought that when I would grow up, I would speak in the halls of Armenian democracy about the most painful parts of my childhood. Ինձ համար մեծ պատիվ է հրավիրված լինել այստեղ այսօր, երբեք ես չէի երազի իմ մանկության ժամանակ, որ ապրելով Երևանում 90-ական թվականների սկզբում, որ ինձ կհրավիրեն այստեղ ելույթ ունենալու հայկական դեմոկրատիայի պալատներում և վերհիշել ամենացավալի հիշողությունները իմ մանկությունից։ 30 years ago, I was 11 years old. My grandparents are from Hanzoresk and Nahichevan. My parents were born in Baku and so was I. 30 տարի առաջ ես 11 տարեկան էի, իմ պապն ու տատը Խնձորեսկից են և Նախճիվանից, իսկ իմ ծնողները և ես ծնվել էին Բաքվում։ In the last 100 years of my family's history, we survived mass atrocity in the form of genocide and crimes against humanity 3 times. Վերջի 100 տարվա ընթացքում մեր ընտանիքը 3 անգամ վերապրեց զանգվածային վայրակություններ և ցեղասպանություն։ We escaped to Yerevan a few weeks before the final massacre of Armenians in Azerbaijan in January of 1990, the events we commemorate here today. Մենք գաղթեցինք Երևան մի քանի շաբաթ առաջ այդ վերջնական ջարդից Ադրբեջանում 90 թվականի հունվարին, որի մասին ես այսօր եկել եմ այստեղ հիշելու։ We spent months either hiding in our apartment or hoping that the violence against Armenians would end, but it never ended. Մենք ամիսներով թաքնվում էինք մեր բնակարանում հուսալով, որ հայերի դեմ բռնությունը կվերջանա, բայց այդպես է չվերջացավ այն։ Finally, my parents had a horrible feeling that something would happen to us, and we left everything behind and fled. Վերջապես իմ ծնողները նախազգացում ունեցան, որ ահավոր բաներ պետք է տեղի ունենան մեզ հետ, և մենք ամեն ինչ թողեցինք և փախանք։ We barely escaped in the fall of 1989. Many of my neighbors and family friends were not so lucky. 1989 թվականի աշնանը մենք հրաշքով փրկվեցինք իմ հարևաններից և բարեկամներից շատերը այդքան էլ բախտավոր չեղան։ It's been 30 years, yet I remember these days as if it happened yesterday. I can close my eyes and time again any day and anywhere in the world and be transported to my house in Baku, a few blocks away from the Lenin Square, and remember the smell of the Caspian Sea. 30 տարի անցել, բայց ես ամեն ինչ հիշում եմ, ինչպես եթե դա 3 տեղի ունեցած եղեր։ Ես փակում եմ աչքերս և երևակայում եմ այն աշխարհը, որից ես տեղափոխվել եմ Բաքվում, մենք ապրում էինք մի քանի թաղամաս հեռու Լենինի հրապարակից և հիշում ենք Կասպից ծովի հոտը։ I can count the number of olive trees in front of my house on the way to school number 27. Իմ 27-րդ համար դպրոցի ճանապարհին ես կարող եմ հիշեմ բոլոր ձիթիների քանակը։ I can also remember the utter horror of being injured by a grown Azerbaijani neighbor, whose arms I scratched and hid to get away from his sweaty and enraged grip. Նույնպես ես հիշում եմ այն ահավոր միջադեպը, որը տեղի ունեցավ, երբ որ մեծահասակ ադրբեջանցի գարշահոտ հարևանը բռնեց ինձ եւ ես ճանգռելով եւ հարվածելով իրեն ազատվեցի իրանից։
I imagine the sweet faces of my neighbors and relatives as if I saw them yesterday. I remember Totya Zhana, who was the best friend, my best friend's mother. She died in January of 1990 at 35 years old. Ես հիշում եմ իմ հարևանների եւ բարեկամների անուշ դեմքերը։ Ես հիշում եմ մորաքույր Ժաննային, որը իմ լավագույն ընկերոջ մայրն էր։ Նա մահացավ հունվարին 90 թվականին 35 տարեկան հասակում ադրբեջանցի վայրակների ձեռքերից։ Her mother died of injuries and of a broken heart a few months later. Her son grew up an orphan with debilitating memories. Իր մայրը մահացավ վնասվածքներից, իսկ իր որդին մեծացավ որբ Ռուսաստանում եւ ես այլևս իրան չտեսա։ A stranger lives in my family's house now. My neighbors were killed. My grandparents' graves were bulldozed over because they were Armenian. Our friends and relatives are now spread across the world, from the United States to Russia to Ukraine and Armenia. Մեր տանը այսօր ապրում է ինչ-որ մի օտար։ Իմ հարևանները սպանվել են։ Իմ պապիկի եւ տատիկի գերեզմաները բուլդոզերով հարթացվել են, որտեղ իրանք հայ են եղել։ Իմ ընկերներս եւ բարեկամներս սփռվել են ամբողջ աշխարհում, ԱՄՆ, Ռուսաստան, Ուկրաինա եւ Հայաստանով։ Many of these relatives are strangers to me now because we grew up so far away from each other. So many spirits were broken and so many lives were destroyed. Այս բարեկամներից շատերը օտարացել են արդեն մեզ հետ, որովհետև մենք շատ հեռու ենք իրարից ապրում եւ հնարավորություն չենք ունեցել տեսնվելու։ Շատերի ոգիները կոտրվել են, շատերի կյանքերը փլուզվել։ The lives of 350,000 people like me, but we stand here survivors as victors. We're successful in all walks of life, all professions and all locations. Many of us live in the United States, about 60,000 of us. The majority live in Russia, some live in Armenia, and many live on Artsakh. We might not all speak Armenian, some have Russified names, but we love our ancestral motherland. 350,000 հոգու կյանքը նման է իմ կյանքին, բայց այստեղ մենք հիմա կանգնած ենք վերապրողներ եւ հաղթողներ։ Մենք հաջողության ենք հասել տարբեր մասնագիտություններում եւ տարբեր վայրերում։ Շատերս ապրում են ԱՄՆ-ում, մոտ 60,000, շատերը ապրում են Ռուսաստանում, ոմանք ապրում են Հայաստանում եւ շատերը Արցախում, պայքարելով Արցախի անկախության համար։ Եվ բոլորս աջակցում ենք Հայաստանին եւ Արցախին։ Մենք կարող է հայերեն լավ չխոսենք, ոմանք ռուսիֆիկացրել են իրենց ազգանունները, բայց մենք սիրում ենք մեր հին հայրենիքը։ A large number of us in the United States are involved in the political and humanitarian advocacy for Armenia and Artsakh. We work on promoting the pro-Armenian resolutions and state recognitions of Artsakh's independence. My husband and I actually sponsored and pushed through one of the recognitions in the state of Maine where we live for Artsakh's independence. Մեծ քանակությամբ մարդիկ աշխատում են քաղաքական եւ հումանիտար ոլորտում աջակցելով Հայաստանին եւ Արցախին։ Մենք աշխատում ենք հայանպաստ բանաձևների ընդունումների ոլորտում եւ աշխատում ենք Միացյալ Նահանգների առանձին նահանգներում, որպեսզի ճանաչվի Արցախը ԱՄՆ-ում, հատկապես ես եւ իմ ամուսինս Maine նահանգում նման աշխատանքներ ենք տանում։ Many of us have horrible memories of Yerevan, living in cold and blockade, escaping with nothing, losing pretty much everything. I'm constantly asked, however, why I left Armenia. Go ahead. Sorry. Շատերս ունենք այն վատ հիշողությունները այն տարիներից, երբ մենք ապրում էինք ցրտի եւ շրջապատման մեջ Հայաստանում, երբ որ մենք փախանք ոչինչ չունենալով մեր ձեռքի վրա, ամեն ինչ կորցնելով, ինձ հաճախ հարցնում են, ինչու ես լքեցի Հայաստանը։ If you would see where I lived for 3 years with no hope in sight, you would understand why my father thought his children deserved more, a better future. When I see many elderly or disabled refugees from Baku living in similar conditions today, I ask what was the government doing all this time.
And what is it doing now to help these families, similarly to the families in Spitak earthquake, who lost everything? Եթե դուք տեսնեք ինչ պայմաններում էին ես ապրում 3 տարի առանց որևէ հույսի, դուք կհասկանայիք ինչու իմ հայրս որոշեց, որ իր երեխաները ավելի լավ ապագային արժանի։ Երբ որ ես տեսնում եմ քանի մեծահասակ եւ կամ հիվանդ փախստականներ Բաքվից ապրում էին նման պայմաններում, ես հարցնում էի, ինչ էր անում կառավարությունը այդ ամեն ժամանակ, որպեսզի օգներ իրենց ընտանիքներին, նույնապես Սպիտակի երկրաշարժից հյուրապրողների ընտանիքների ճակատագիրներ, որոնք ամեն ինչ կորցրեցին։ All of us agree that Azerbaijan is to blame for its disproportionate and violent response to a legal process of Artsakh self-determination. We also know that Azerbaijan got away with crimes against humanity, war crimes, unthinkable deeds, but the world generally turned a blind eye to these crimes. And Republic of Armenia's general lukewarm approach to these crimes is bewildering to the survivors. Բոլորս համաձայն ենք, որ Ադրբեջանը մեղավոր է այն անհամաչափ եւ բռնի պատասխանի, որ ինքը տալիս է Արցախի օրինական պահանջին ինքնորոշման։ Մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջանը կարողանում է առանց պատասխանատվության մնալ այն մարդկության դեմ հանցանքների համար, բայց աշխարհը այդքան էլ ուշադրություն չի դարձնում դրա վրա, իսկ Հայաստանի Հանրապետության թույլ մոտեցումը այդ հանցանքներին զարմացնում է վերապրողներին։ The lack of holistic state policy toward the evaluation and appropriate representation of these crimes committed by Azerbaijan is deafening. It was devastating yet somewhat understandable then, during blockade, warm economic turmoil with the collapse of Soviet Union and the earthquake. But it is more devastating to us that after 30 years of being the forgotten Armenians, we still find ourselves with few supporters when we advocate for Artsakh and for memorials commemorating our pogroms in Sumgait, Kirovabad, Baku, and Maragha, and across the world. Why is that? Համալիր պետական քաղաքականության բացակայությունը եւ պատշաճ ներկայացությունը այդ հանցանքների, որը կատարել է Ադրբեջանը, շլացուցիչ է։ Դա մեզ համար շատ ծանր էր, բայց հասկանալի էր պատերազմի, շրջափակման, տնտեսական ճգնաժամի ժամանակ, սովետական միության փլուզման ժամանակ եւ երկրաշարժի ժամանակ, բայց այսօր 30 տարի անց այս մոռացված հայերը մենք դեռևս շատ քիչ աջակիցներ ունենք, որոնք կարող են խոսալ Արցախի անունից եւ այս բոլոր հուշարձանները, որոնք կանգնած են Սումգայիթի, Կիրովաբադի, Բաքվի եւ Մարաղայի զոհերի համար ամբողջ աշխարհում, ինչու է դա այդպես? Why is that, especially now when Azerbaijan state-sponsored anti-Armenianism and distortion of history is alive and well? The civilians on both Armenian and Artsakh borders are targeted daily. War crimes are still occurring. Across Armenia, despite the work done by a handful of diaspora organizations from political, scientific, and academic perspective, the events of 1988 through 1990 are barely studied, documented, reported, and archived appropriately. Ինչու Ադրբեջանում պետական մակարդակով հակահայկական քաղաքականությունը ապրում է, իսկ քաղաքացիները Հայաստանում եւ Արցախում սահմանի վրա ամեն օր թիրախավորված են։ Պատերազմական հանցագործները շարունակում են առ այսօր։ Ամբողջ Հայաստանում անկախ այն աշխատանքից, որը կատարում է մի քանի կազմակերպություն Սփյուռքում, քաղաքական, գիտական տեսակետից 88-90 թվականի
իրադարձությունները Սումգայիթից Կիրովաբադ, Բաքու համարյա թե չեն ուսումնասիրվում, չեն փաստաթղթվում, չեն ճիշտ ձևով արխիվացվում եւ հայտնվում. There is remarkable deficiency of documented materials referring to these events. When I'm asked for these materials by scholars, many Armenian scholars personally, I am in shock as a victim, as a survivor of these atrocities that I'm being asked, that they expect me, a private individual, possess this knowledge and information when Azerbaijan spends millions of dollars on manufactured so-called Hocalı genocide propaganda all around the West and in our homeland, in our municipal and state legislatures and on public buses in New York City, in advertisements against Armenia all over the United States. Գոյություն ունի շատ մեծ պակասություն փաստաթղթված նյութերի, որոնք վերաբերում են այդ իրադարձությունների։ Երբ որ ինձանից խնդրում են տալ նյութեր հայերը, հատկապես գիտնականները, ես շատ եմ զարմանում, որովհետև իրենք ակնկալում են, որ ես անհատս պետք է ունենամ այդ գիտելիքը եւ այդ տեղեկատվությունը, իսկ Ադրբեջանը միլիոնավոր դոլարներ է ծախսում եւ ստեղծում է այսպես կոչված Խոջալուի ցեղասպանության մասին ռոպագանդայի նյութեր, որոնք մեզ շրջապատում են ամենուր արևմուտքում, մեր նոր հայրենիքում եւ փակցվում են այդ նյութերը Նյու Յորքի հանրային ավտոբուսներում, այդ գովազները Հայաստանի դեմ. Yet here we are, Baku Armenians, real witnesses of Azerbaijan's genocidal ideology, still living and breathing witnesses of mass atrocity that is a fact, a history, and no one knows where we live, who we are, and what we've survived. If fellow Armenians don't advocate for us, why should anyone else? And Azerbaijan knows this. From the point of view of foreign policy of Armenia, there's no clear common approach of consequent representation of these events. Իսկ մենք Բաքվի հայերս իրական ականատեսներն ենք Ադրբեջանի ցեղասպանական գաղափարախոսությանը։ Մենք ապրում ենք, մենք վկա ենք եղել այդ զանգվածային վայրակություններին, որը դարել են պատմության փաստ, եւ ոչ ոք չգիտի մենք որտեղ ենք ապրում, մենք ով ենք եւ ինչպես ենք մենք վերապրել։ Եթե մեր եղբայր հայերը չեն խոսում մեր անունից, ինչու պետք է որևէ մեկը խոսի մեր օգտին։ Եվ Ադրբեջանը դա շատ քաջ գիտակցում է եւ Հայաստանի արտաքին քաղաքացիական տեսակետից չկա ինչ որ պարզ եւ ընդհանուր մոտեցում եւ հետեւողական ներկայացում այդ իրադարձությունների վերաբերյալ. From my personal observation, international representation of these crimes are operating on ad hoc basis. And in turn, it gives Azerbaijan opportunity to expand on their own idea or very own consistent and methodical interpretation of history and plan of spreading false information. A clearly defined and evaluated historical and factual representation should be given to these events and included in all foreign affairs of Armenia. Իմ տեսակետից միջազգային ներկայացումը այդ հանցագործություններին արվում է առիթից առիթ, իսկ Ադրբեջանը շատ մեծ հնարավորություններ ունի իր սեփական ձևով ներկայացնել եւ մեկնաբանել այս պատմությունը եւ պլանավորել այս կեղծ տեղեկատվության տարածումը։ Հարկավոր է պարզ գնահատված մեկնաբանություն այս պատմական եւ փաստագրական տվյալներին, որոնք վերաբերում են այս իրադարձություններին եւ դա պետք է մտնի Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ. In closing, I want to tell you how incredibly amazing my life has been, despite so much pain and loss. I am in awe presenting here in front of you and honoring my community. 30 years ago, I was living in a cold basement in a house in Kanaker with no food, no warm clothes, no heat, and no future.
վերջում ես ուզում եմ ասեմ, որ մենք ապրում էինք քանակերում, սառը նկուղում, առանց որևէ հեռանկարի եւ ապագայի։ I was a little dirty refugee girl who stood up on her feet in the United States and can now freely advocate for Artsakh and for Armenian people across the world. The strength in me comes from the sun and the water and soil of Sunik, from my great-grandmother's soul and the survivors and the history of my people my father told us through his stories and his art. Ես փոքր անլվա փախստական երեխա էի, որոնք կանգնած ոտքի կանգնեց ԱՄՆ-ում եւ հիմա ես կարող եմ ազատ խոսել հանուն Արցախի եւ Հայաստանի ամբողջ աշխարհով մեկ։ Այդ ուժը ինձ տվել է Սյունիքի արևը, ջուրը եւ հողը։ Այդ ուժը ինձ տվել է իմ տատի հոգին։ Այդ ուժը ինձ տվել են վերապրողները եւ այն պատմությունը, որ ինձ պատմել էր իմ հայրը, մեր ընտանիքի մասին եւ իր արվեստի մեջ։ Until the day I die, I will do everything in my power to ensure my people are safe, that the country thrives, that Armenians of the world are connected by a common love and purpose and understanding of each other despite our differing point of view. Մինչև իմ վերջի օրը ես ամեն ինչ կանեմ, որպեսզի իմ ժողովուրդը լինի ապահով, որպեսզի իմ երկիրը բարգավաճի, որպեսզի աշխարհի հայությունը փոխկապակցված լինի ընդհանուր սերով եւ նպատակով, հասկանալով իրար անկախ իրենց տարբեր տեսակետներից։ After losing so much, the Armenian people of Azerbaijan expect the same from you, the elected representatives of the Armenian people. Շնորհակալություն։ Այսքան կորուստներից հետո Ադրբեջանի հայությունը ակնկալում է նույնը ձեզանից հայ ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչներ։ Շնորհակալություն։